Բարի երեկո ձեզ, սիրելի հայեր, քույրեր եւ եղբայրներ, հոգեւոր ընտանիք, սիրելի հետևորդներ եւ բոլոր հայություն, նաեւ ռուսերեն լեզվով եմ ես հաղորդում, բոլոր, всем привет, всех зрителей, подписчиков и всех армян, и не только. Hello guys and girls, I greeting all of us. Ես կուզենա հայտնել այն միտքը, որ Աստված տվել է, սիրելիներս, եւ դա կապված է մեր հոգեւոր եւ մարմնական առողջության հետ։ Եւ, սիրելիներս, շատ հետաքրքիր, գիտեք ինչ, նյութեր կան, որոնք շատ կարեւոր են մեր համար, եւ եթե դուք ուզում եք հոգեւոր եւ մարմնավոր առողջ լինեք, սիրելիներս, կան մթերքներ, որոնք շատ կարեւոր են ձեր առողջությունը պահպանելու մեջ։ Եւ այդ մթերքներից են, սիրելիներս, բրինձը, հնդկաձավարը, ոսպը, այո, սխտորը, նաև, այո, կարելի է իրան հոտազրկել իհարկե, սիրելիներս, եւ ցինկ պարունակող մթերքները, որոնցից են դդմի սերմերը, նաև մալականի թթուն, սիրելիներս, թթու կաղամբն ու գազարը, հենց գազարը, սիրելիներս, նուտրիենտ են իրանք համարվում մեր օրգանիզմի համար, որպես օգտակար նյութեր, եւ, սիրելիներս, ամենակարևոր նյութը մեր օրգանիզմի համար, որը մեզ համ վերականգնում է մեր առողջությունը ամբողջովին, սիրելիներս, եթե շարունակական եւ մշտական մենք ընդունենք եւ չընդունենք, միայն կարողանանք մի բան անենք, սիրելիներս, քնենք շատ լավ եւ հագենանք քնով, եւ բնական քունը երբ որ գա, մենք քնենք, սիրելիներս, ոչ մի կարիք չկա։ Քունը ամենամեծ կարգավորիչն է, ինչի ընթացքում մեր մոտ արտադրվում է մելատոնինը, շատերդ գիտեք, սիրելիներս, եւ մելատոնին բնական, նաեւ կարելի է դեղատնում գնել, ինչու չէ, նաեւ, սիրելիներս, բրինձի եւ մթերքների մեջ կան, որը, սիրելիներս, անտիօքսիդանտ հատկություն ունի եւ օգնում է բոլորին, ով ունի խնդիրներ թե սրտի աշխատանքի հետ, թե